Բարձրացած իրավունք թիվի տաղավարում հյուրընկալել ենք պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Ռոբերտ Հարությունյանին, շնորհակալություն պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, իհարկե մեծ է գայթակղությունը նախ եւ առաջ ձեզ հետ խոսել տնտեսությունից, բայց այսօրվա իրավիճակը նախ թելադրում է, որ մենք պիտի խոսենք դիակների հետ կապված, այս խայտառակ իրավիճակից։ Արդեն 3-4 օր շարունակ հայտնվեցին տեսանյութեր, դրա համար պատասխանատվություն կրում է ինչ որ շարքային մանր աշխատակիցներ եւ ոչ թե օրինակ այդ գերատեսչության նախարարը։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին։ Նախ շնորհակալություն պարոն Սարաֆյան հրավերքի համար։ Իրոք ես կարծում եմ սա նույնիսկ չեմ կարող չգիտեմ ինչ բառերով որակեմ, եթե անկեղծ լինեմ, որովհետեւ սա ուղղակիորեն անընդունելի է։ Անընդունելի է ինչպես մեր հերոս զոհված տղաների նկատմամբ վերաբերմունքի տեսանկյունից, այնպես էլ անընդունելի ընդհանրապես պետական կառավարման համակարգի գործունեության տեսանկյունից։ Ես կարծում եմ մենք կրկին անգամ ականատես ենք լինում Նիկոլ Փաշինյանի գործելավոճին տեղափոխել ամբողջ պատասխանատվությունը այլ մարդկանց վրա։ Այս անգամ նույնիսկ ինքը փորձում է նախարարի վրա էլ չտեղափոխի պատասխանատվությունը, պարզ պատճառով, որտեղ նախարարը իր անդրական ցուցակում է, ակնհայտորեն խնդիրներ են առաջանում, այսինքն եթե ձեր նախարարը մեղավոր է, առնվազն նա պետք է հրաժարական տա, երկրորդը անհասկանալի է ինչպես է ինքը ձեր ցուցակում մնալու, այսինքն ինքը պետք է ցուցակից դուրս գա։ Պարզ է, որ այս տեսանկյունից Նիկոլ Փաշինյանը փոխանակ հասկանալով այն կատաստրոֆան, այն իրավիճակը ծանը, որ ինքը ստեղծել է իր ամբողջ կառավարությունով, ինքը նորից փորձում է մեղքը տեղափոխել շարքային մարդկանց վրա, որոնց մեղքը միգուցե եւ ես չեմ բացառում, որ կա այդ մեղքը, ակնհայտ է, որ այդ մեղքը կա, որտեղ իրանք տեղում էլ պետք է համապատասխան գործողություններ իրականացնեին, բայց դա չի նշանակում, որ այդ մեղքը միայն այդ մարդկանցն է։ Նույն պատմությունը ինչ որ մենք ունենք պատերազմից հետո։ Ես առաջի համար 1 պատասխանատու եմ, բայց արդյոք համար 1 մեղավորն եմ, այդ անհետեւություններն է, որով այդ մարդը ուղղակիորեն փորձում է միշտ մշտապես տեղափոխել իր վրա այս բոլոր մեղքերը, բոլոր մեղավորին բացի իրանից, որպեսզի կարողանա իր պաշտոնին մնա, որպեսզի խափի այս մեր հանրությանը, իբր թե ես ինչ կապնեմ, ես սուրբ եմ, մնացածն են շատ վատը եւ շատ եղտոտ։ Ոնց որ ինքը նույն բանն անում է նախկիններին։ Նախկինները վատ են, մենք սուրբ ենք։ Այն ինչ որ տեղի անում, սա նախկինների պատճառով է։ Այդ հիմարությունը, այդ կներեք այդ արտահայտությանս համար, այդ անհետեւությունը իրականում անընդունելի է ընդհանրապես։ Մենք տեսնում ենք, որ ընդհանրապես բացակայում է պատասխանատվության որևէ զգացմունք։ Էլ չեմ ասում, այդ ոնց կարելի է հանգիստ քնել տեսնելով այդ կադրերը, երբ որ մենք բոլոր ամբողջ ազգով սկում ենք, երբ որ մենք բոլոր մեր յուրաքանչյուր մեր տղայի համար, որը զոհվել է, որը անհետ կորած է, ազգովի ցավ ենք ապրում, փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի այդ երեխաներին կամ գտնենք կամ վերադարձնենք, ինքը շատ հանգիստ անտարբեր ձևով ասում է, դե գիտեք ինչ, բանը, վարչապետն ու նախարարը անտեղ ամենտեղ չեն պատտվելու, որ տեսնեն։ Դուք հասկանում եք, դա անպատասխանատվության, ապիկարության, ես չգիտեմ, ապաշնորության այդ բառ չեմ կարող քննել։ Այսօր էլ շատ հանգիստ նախարարը հայտարարեց, որ ինքը հրաժարական չի տալու։ Ոչ մի բան տեղի չի ունեցել։ Նորմալ է։ Իրանց համար ամեն նորմալ է, պատերազմը նորմալ է, 5000 մարդ զոհված նորմալ է, 10000 վիրավոր նորմալ է, նորմալ է, ինչ չէ։ Պարտության համար էլ հպարտ։ Պարտության համար հպարտ ենք, շատ լավ է։ Ընդ տպավորությունը ոնց որ եթե դու դա ընդունում ես որպես նորմալ, դա նշանակում է դա քո ծրագրավորածն էր։ Դու ծրագրավորել էիր դա։ Որտեվ եթե դու քո համար դա չի արժա, քո մոտ չի արտնասնում որևէ դժգոհություն կամ հակասություն ներթեկուզ ներքին, դա նշանակում է դու այդպես էլ ուզում էիր լինել։ Դու այդպես էլ գնում էիր, այդ էի ուզում արած լինել։ Դու գնում էիր պատերազմի, դու գնում էիր նա, որ մենք կորցնենք մեր այդքան քանակությամբ եւ զինվորներ մահանան եւ ուրեմն վիրավորվեն եւ անհետ կորեն, որպեսզի բանակը ընդհանրապես կազմալու ձեր։ Դու քո համար նորմալ է դա։ Դա քո առօրյա կյանքի բաղադրիչն է, հասկանու՞մ եք, դու դրան հասնում ես, դու դրան, ես ինձ եմ բացատրում դա։ Տղաներին, զոհված տղաներին, մեր հերոսներ անարգելը, սա անարգանք է, հասկանու՞մ եք։ Էլ չեմ ասում, որ կարելի է քրեական գործել, եթե չեմ սխալ, նույնիսկ քրեական գործ բացված է արդեն։ Այո։ Գոնե լավ է, հասկացել են, որ չի կարելի անդորժել, եւ քրեական գործ են բացել։ Բայց այդ անհարգանքը, որ կա, էլի վերաբերվում է դրան որպես նորմալ, ուրեմն ինքը ընդհանրապես ոչ մի բան այդտեղ չի տնում այս ժողովրդին։ Ու սա իր ասածներին, ինչպես եւ մենք պնդում ենք, սուտ է։
սուտ է, որ ինքը սիրում է, ժողովրդի ինչ, գիտեմ, հարգում է, եվ այլն, եվ այլն։ Սա դրանք ամեն ինչը ուղղակիորեն սուտ լոզունգներ են, որպեսզի ժողովրդին խափի եւ համոզի, որ ինքը այդպեսի դեպքում լավն է։ Բան հաճույքն ստացվում է, որ բոլոր ոլորտներում է խայտարակ իրավիճակը։ Հա, արտաքին գործերի նախարարությունում այսօր չունենք նախարար, իսկ փոխնախարները ասում են դիմում են գրելու։ Այս պահին, հա, երբ երկրում ճակատագրական, այսպես ասած, փաստաթղթեր են շրջանառվում, հարցեր պետք է լուծվեն, ով պետք է պատասխան տա արտաքին քաղաքականության համար։ Ակնհայտ է, որ սա լուրջ պետական համակարգի ճգնաժամ է։ Ակնհայտ է, որ սա լուրջ քաղաքական ճգնաժամ է։ Ինչու է արտգործնախարարությունը այդպես իրեն համարտգործնախարարը տեղակալել, որովհետև ակնհայտորեն հասկանալի է, որ իրանք համաձայն չեն այն գործելավոճի հետ, որը որդեգրել է Նիկոլ Փաշինյանը։ Համաձայն չեն ոչ միայն այն փաստաթղթերի հետ, միգուցե որոնք արդեն իսկ կարելի է ենթադրել, ստորագրվել են կամ գոնե ինչպես ինքն է սիրում ասել, բանավոր համաձայնության են եկել Ալիևի հետ։ Նույնիսկ ոչ միայն դրան համաձայն չեն, դա շատ կարևոր է, բայց նաև համաձայն չեն ընդհանրապես գործելավոճի հետ, որովհետև տեսեք ինչ է ստացվում։ Հետևյալ գործելավոճն է որդեգրել, հա, Նիկոլը ինչ անում, ամբողջ որոշումները, հա, անկախ ոլորտից կայացնում է ինքնուրույն, հետո պատասխանությունը գցում է ոլորտի պատասխանատուների վրա։ Նախարությունները, տվյալ դեպքում արտգործնախարարությունը, իրենք կոչված են իրենց վերապահված լիազորությունների շրջանակներում քաղաքականություն մշակեն այն ոլորտում, որի համար իրենք պատասխանատու են, տվյալ դեպքում արտաքին գործերի, հա, արտաքին հարաբերությունների շրջանակներում։ Դա նշանակում է բոլոր փաստաթղթերը, նույնիսկ գախնի, անպայման պետք է շրջանառվեն արտգործնախարարությունով, անպայման պետք է ստանալ այդ կառույցի դիրքորոշումը, ինչու, որովհետև այդ կառույցում ձևավորված, այսինքն մարդիկ, որոնք աշխատում են, իրանք այնքան պրոֆեսիոնալ են եւ այնքան շատ լավ են պատկերացնում ընդհանրապես դիպլոմատիայից կամ արտաքին հարաբերություններից կամ կարելի ասել աշխարհակաղակական խնդիրներից, որ պետք է առնվազն հիմնավորումներ կամ ձևակերպումներ տան համապատասխան այն փաստաթղթի կամ այն որոշումների համար, որը պետք է կայացնի վարչապետը։ Ստացվում է ինչ, ստացվում է վարչապետը տվյալ դեպքում որևիցե մեկին բան չի արցում, ինքը իր համար բանակցում ուղղակիորեն, չգիտեմ ում ալսում, լսում է, չի լսում, ինձ ոնց որ թե չենք հասկանում, հետո էլ ասում է, գիտեք ինչ կա, այդ որոշումը արտգործնախարարությունը տեղակեր, այս նախարարությունը տեղակեր, են տեղակեր, իրանք են մեղավոր, իրանք գիտեին դրա մասին։ Ակնհայտորեն ելում է, որ ոչ, այդպես չէ, այս մարդիկ հրաժարական են տալիս դրա համար։ Պարոն Հասյան, երբ Արթուր Վանեցյանը կոչ էր անում կանգ առի, այն ժամանակ հնարավոր էր փրկել ինչ-որ բան անել, հա։ Հիմա երբ այս պաշտոնյաներն են, հա, իրավիճակից, այսպես ասած, 10 պակաս հրաժարական տալիս, նրանց ինչպես պետք է ընկալենք։ Տեսեք, շատ են քննարկում, հատկապես նաև մեր գործընկերների մեջ ես տեսնում եմ, շատ են քննարկում հատկապես արտգործնախարարության հետ կապված, որ չէր կարելի Նիկոլ Փաշինյանի հետ աշխատել եւ այլն եւ այլն, բայց իրոք ճանաչելով անձնապես շատերին, որոնք աշխատում են, ես էլ եմ աշխատել արտգործնախարարությունում, իրանց հետ էլ եմ աշխատել, շատերին ճանաչելով ես հասկանում եմ, որ իրանց հիմնական մտահոգությունը այնուամենայնիվ ինչ որ մի կեր փորձել ազդել իրավիճակի վրա, հա, զարգացումների վրա, որպեսզի, այսինքն, հնարավորինս մեղմել այն բացասական հետևանքները, որը կարող են անդրադառնալ Հայաստանի նկատմամբ։ Սա նշանակում է, որ այլևս իրանց մոտ չի աջակցում, այլևս իրանք տեսնում են, որ այլ չեն կարողանում դրա վրա ազդել եւ փաստորեն իրանք հրաժարական են տալիս։ Սա կարելի ասել, ոնց ասեմ, ռուսերն ասում են բունտ, հա, այսինքն իրանք ցույց են տալիս աննանդրուժողականության, հա, դրսևորում է, որ մենք սա մեր համար անընդունելի է։ Ճիշտ է, միգուցե պետք է եւ խոսան ավելի մանրամասներ, ինչի մասնա խոսքը գնում, միգուցե ես օրինակ չի հասկանում, չի ընդունում, երբ որ Մնացականյանը, Զորաբ Մնացականյանը ուղղակի հրաժարական տվեց, գնաց ու որևիցե բացատրություն բան չասեց։ Արայվազյան դեպքում մենք գոնե իր ելույթը լսեցինք, տեսանք ինչ է։ Միգուցե եթե պետք է, որ իրանք ավելի շատ բացվեն, անկախ նրանից, գիտեք ինչ, պետական գախնիկա, գախնիկ չի, հասկանում եք, տվյալ դեպքում արդեն ոնց որ թե կարևոր չի, երբ որ մենք պետականության կորցնելու, Հայաստանը կորցնելու խնդիր ունենք, միգուցե ինձ պետք է արդեն գախնիկները բացահայտել, որ մարդիկ հասկանան, սթափվեն վերջապես, հասկանան, որ օր առաջ պետք է այս իրավիճակից դուրս գան։ Չգիտեմ, դա իրանց որոշման խնդիրն է, բայց սա ես համարում եմ որպես անհանդուրժողականության քայլ,
որը մեկ անգամ եւս նման է պարոն Վանեցյանի, կարելի ասել, կոչին, բայց երբ երբ որ պարոն Վանեցյանը այդ կոչը անում էր, երբ այն ժամանակ եթե սթափվեին, եթե լսեին, եթե հասկանային այդ վտանգները, ինչ որ ինքը ասել է, գրեթե բոլորը կատարվել է, հա, դրանից հետո, եթե դամիջ հասկանան, մենք այս ամենը չենք ունենա։ Բայց հարցը գիտեք ինչումն է, ես կարծում եմ ոչ թե իրանք չեն հասկացել, ինչ է ասել պարոն Վանեցյանը, այլ ուղղակիորեն արել են այն, ինչ որ իրանք ծրագրավորել էին։ Պարոնացյան, այս փուլում ինչ ակնկալիք ունեք դեսպաններից, հա, ի վերջո նրանք էլ չեն կարող պրոցեսների վրա ազդել, այլ մի ներկայացնել են այն պետական արտաքին քաղաքականությունը, ինչը որդ է գրել այս իշխանությունը։ Միշտ չի այդպես։ Տեսեք, ես ասում եմ, էլի իմանալով շատ ու շատ դեսպանների, միշտ չի այդպես։ Շատ դեպքերում նույնիսկ դեսպանները վերցնելով, այսինքն սեփական հասկանալով սեփական պատասխանատվությունը եւ ընդհանրապես Հայաստանի շահերը, շատ դեպքերում նույնիսկ ես տեղյակ եմ անում են գործողություններ, որոնք այսպես մեղմ ասեմ, ուղղակիորեն չեն համապատասխանում կառավարության ղեկավարի ցանկություններին կամ նպատակներին, կամ թեկուզ տրված հանձնարարականներին։ Շատ ու շատ դեպքերում, այսինքն տարբեր դեսպաններից, ասենք թե ես որոշակի տենց զգում եմ, այսինքն ես տեսնում եմ կա նյուանսներ, հա, երբ որ դու հետևում ես այն հայտարարությունները, որոնք ընդունվում են, տեսնում ես հանդիպումներին, բաներին եւ այլն, եւ ինչա քննարկում, մոտավորապես կարելի է կռահել, հասկանալ տողատակերով, որ այտենց չի, որ մեր դեսպանները հանձնվել են, այդպես չի, որ մեր դեսպանները պատասխանատվությունը չեն զգում, ասում են՝ դե լավ, ինչ որ Երևանից ասել են, մենք էլ կանենք, մեզ համար ինչ կարևոր է, այդպես չէ, այդպես չէ, շատ ու շատ դեսպանների պարագայում տարբեր աշխարհագրության։ Դուք բարձր պաշտոն եք զբաղեցել ԵԱՏՄ-ում, հետարքիր է ձեր կարծիքով, հա, այսօր որքանով ենք ընկալելի մեր ռազմավարական դաշնակցի համար, հա, մեր արտաքին քաղաքականությամբ։ Ի վերջո ի՞նչ է ուզում Հայաստանը արտաքին քաղաքականության առումով, ուր է գնում, որովհետև վարչապետը մի կողմից ասում է Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերություններ ունենք, մյուս կողմից Մակրոնին է հրավիրում Հայաստան եւ այլն եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ որևէ մի կողմից, այսպես ասած, հստակ աջակցություն այս իրավիճակից դուրս գալու գերիներին հետ բերելու եւ այլն եւ այլն չկա։ Իսկ դուք կարծում եք, որ մենք ունենք հստակ ձևակերպված արտաքին քաղաքականության դոկտրին Նիկոլ Փաշինյանի կողմից, իրակառավարության կողմից։ Մենք ունենք այդպես բան։ Դե գոնե տրամաբանությունը այն է, որ երկինքը պետք է ունենա։ Մենք փորձում ենք, տեսեք ինչ է կան, պարոն Սարավյան։ Մենք փորձում ենք իրենց փոխարեն տրամաբանություն տեսնել իրենց գործողությունների մեջ։ Բայց մենք չունենք որևիցե հստակ ձևակերպված քաղաքականություն գրեթե ոչ մի ոլորտում, այդ թվում արտաքին քաղաքականության։ Երբ որ սկզբնական կներեք, երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր էր, ինքը խոսում էր ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին, խոսում էր ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին, խոսում էր ընդհանրապես ռուսական բազաներին հանելու եւ այլն, ինչ-որ այնպես ակնարկներ էր անում, եկավ դարավ վարչապետ, խոսում է ԵԱՏՄ-ն պետք է մնալ, ամենալավ բանն է, չէ՞, ՀԱՊԿ-ը մեր գործընկերն է, Ռուսաստանը մեր գործընկերն է եւ այլն։ Հասկանում եք, մեսիջները, որ ինքը փոխանցում է այդ թվում իր բանավոր խոսքով գործընկերներին, հասկանալ չեն նաև գործընկերների համար։ Իրանք չեն հասկանում, այս մարդը ինչ ա ուզում։ Ու որպես կանոն, երբ որ չեն հասկանում քեզ լավ, իրանց գործողություններն ու քո նպատակները կարող են չհամընկնել, որտեվ իրանք արդեն այդ ժամանակ գործում են իրենց սեփական նպատակներ ձեռով, ցեստենես գործում են իրանց սեփական ազգային շահերից ելնելով, բայց երբ որ դու հստակ ունես դիրքորոշում, իրանք տեսնում են, այսինքն ոնց կարելի իրանց մեր, այսինքն իրենց սեփական շահերը կամ ազգային շահերը համադրել քո ազգային շահերի հետ, որտեղ ենք համընկնում, որտեղ ենք, ասենք թե խաչվում, կամ ասենք թե որտեղ կա խնդիրներ, եւ այդ խնդիրները տեսնելով, բայց հստակ վստահ լինելով քո ընդհանրապես արտաքին քաղաքականության դոկտրինի վրա, իրանք կարող են քո հետ նստել եւ բանակցել, քննարկել շատ հանգիստ, ընկերական, ռազմավարական, գործընկերային, հա, շրջանակներով, բայց երբ որ քո գործողությունների մեջ դու հստակ չես ու անհասկանալի է, քեզ չեն վստահում, դու այսօր մի բան ես ասում, վաղը կարաս ուրիշ բան ասես, Նիկոլ Փաշինյանին ու մենակ մենք չենք իմանում, դրսից են նայում։ Եթե մարդը նախընտրական բոլոր իր խոստումները ինչ ասել է, եկել է դարրել իշխանություն, ոչ մի բանը չի կատարում, հիմա կարաք ասեք, դուք կվստահեք այդ մարդուն, որ ինքը ասել Ռուսաստանն իմ ընկերն է։ Իհարկե ոչ։ Կասկած կարա, չի առաջանա։ Բանականորեն կարա ձեր մոտ առաջանա, կասկած, որ դուք չեք վստահում, որտեղ կարող է այսօր ասել Ռուսաստանն իմ ընկերը, վաղ կանգնի ասի բազաները հանի։
Այսօր ասի հապկը մեր համար շատ կարևոր է, վաղ ասում ենք հապկից դուրս են գալիս։ Եթե հապկը քո համար կարևոր է, Յուրի Խաչատրյանի նկատմամբ խիի հետապնդում սկսում։ Խայտարակում հապկը։ Այսօր պահանջում ենք, որ նրանք հասկանան։ Հասկանու՞մ եք։ Այդ բոլոր գործողությունները, որ Նիկոլը անում է, այնքան անտրամաբանական են եւ անհետևողական են, անվստահելի են, հասկանու՞մ եք, որպեսզի որ Ռուսաստանը այդ թվում ինձ թվում է շատ դեպքեր մտածում ասում է անհասկանալի է մարդիկ ինչ են ուզում։ Դա մեր շատ դեպքերում ես ինչքան նկատում եմ, գործում է ուղղակիորեն իր սեփական շահերից ելնելով։ Արդեն ինքը դից է վերաբերում, որտեղ իր հետ երկխոսություն չկա, ներկայացնող չկա, թե ինչ է մեր շահերը, որտեղ չգիտենք էլ ինչ ենք ուզում։ Ախրը մենք չենք էլ իմանում ինչ ենք ուզում, կամ մենք գիտենք ինչ ենք ուզում ու ուզում ենք ամբողջը տանք ադրբեջանցիներին։ Սա էլ կա։ Այսօր ընտրություններին մասնակցող բազմաթիվ, հա, քաղաքական ուժեր կան եւ նրանք էլ բավական հետաքրքիր, այսպես ասած, մոտեցում ունեն արտաքին քաղաքականության հետ կապված։ Մեկն ասում է Ամերիկայի հետ ռազմավարական դաշինք են քնքելու, մյուսը Ֆրանսիայի հետ։ Դուք որքանով եք այս ամենն իրատեսական համարում եւ որքանով են նրանք իրենց ծրագրերով այսօր մրցակից պատի ունեմ դաշինքին։ Տեսեք, պատի ունեմ դաշինքը իհարկե իր արտաքին քաղաքականության դոկտրինը կառուցում է ակնհայտորեն Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցային հարաբերությունների պահպանման դիրույթում, բայց միևնույն ժամանակ բոլորս հասկանում ենք, որ մենք պատասխանենք համագործակցության բոլոր երկրների հետ, բոլոր երկրների հետ։ Մենք շատ ենք կարևորում նաև Միացյալ Նահանգների հետ հարաբերությունը, շատ ենք կարևորում Եվրոմիության հետ հարաբերությունը, վերջնաշով Եվրոմիությունում կան երկրներ, որոնք մեզ համար բարեկամ երկրներ են։ Կա հսկայական սփյուռք, որը ապրում է Միացյալ Նահանգներին, որը ապրում է Ֆրանսիայում, որը մեզ համար շատ կարևոր է։ Մենք չենք կարող այդ երկրների հետ վատ հարաբերություններ ունենալ։ Մենք չենք կարող վատ հարաբերություններ մեր հարևանների հետ, Պարսկաստանի, Վրաստանի հետ։ Հենց այն է, որ մենք մեր հարաբերությունները փչացրել ենք եւ Պարսկաստանի, եւ Վրաստանի, հələ Ռուսաստանի մի կողմ դնենք։ Դրանով է բացատրում նաև այն տնտեսական пассивությունը, որ կա այդ երկու երկրների ոչ միայն պանդեմիայով կամ պատերազմական խնդիրներով, այլ նաև դրանով։ Մենք ընդհանրապես, եթե հիշում եք, նախկինում մինչև հեղափոխությունը Պարսկաստանի հետ հարաբերությունները բավականին լուրջ իրախավորված էին։ Մի ժամանակատված մոտ 1 տարի կար, որ յուրաքանչյուր մեր նախարար առնվազն 1-2 անգամ ամիսը լինում էր Պարսկաստանում իրենց գործընկերների հետ հանդիպելու եւ ջեր հարաբերությունները մենք բավականին ջերմացրել էինք։ Նույն բանը Վրաստան, մեր նույն նախարարները անդադ գնում էին Վրաստան, ինչու՞ համար, որտեղ մեզ շատ կարևոր են ենթակառուցվածքները, որ մենք ունենք կամ կառուցում ենք, որպեսզի ենթակառուցվածքները լինեն արդյունավետ օգտագործելի, որպեսզի տնտեսական ակտիվություն լինի, որպեսզի տնտեսական շահերը այնքան մեծ լինեն Պարսկաստանի, Վրաստանի, Հայաստանում եւ հակառակը, որպեսզի մարդիկ շահագրգռված լինեն մեր անվտանգությամբ։ Հանրապետության երրորդ նախագահի եւ քաղաքականությունը կարծում եք այսօր ակտուալ է։ Անկախ որևից է բանից, ես կարծում եմ, դա ճիշտ քաղաքականություն է։ Խնդիրը միայն այն է, որ պետք է խոսալ գործընկերների հետ։ Դու պետք է, Ռուսաստանը պետք է մի բան իմանա, անկախ նրանից, թե մենք ինչ ենք անում, մենք չենք անում ի վնաս Ռուսաստանի։ Այսա շատ կարևոր է։ Ռուսաստանը պետք է վստահ լինի, որ մեր արտաքին հարաբերությունները կառուցելիս մենք երբեք չենք վնասելու Ռուսաստանի շահերին։ Կամ երկխոսության շրջանակներում ենք այդ գործողությունը անելու։ Եվ երրորդ նախագահը հանրապետության հենց դա էլ անում էր։ Սերժ Սարգսյանը Ռուսաստանի հետ մանրամասն քննարկում էր Եվրոմիության իր հարաբերությունները, Միացյալ Նահանգների հետ իր հարաբերությունները, ինչու՞, որովհետև Ռուսաստանը կոչվում է ռազմավարական գործընկեր։ Գործընկեր, որի հետ ունես պայմանագիր անվտանգության ոլորտում, ռազմական ոլորտում, տնտեսական ոլորտում, ընդհանրապես բարեկամ երկրներ, բարեկամ ժողովուրդներ։ Այսքան էս ամեն չաշխարհներ դու պետք է այնքան թափանցիկ կառուցես քո արտաքին հարաբերությունը, որ քո գործընկերը քեզ վստահի։ Եթե վստահի, ինքը կհամաձայնվի քո քայլերին։ Երբ որ դու կբացատրես, կտրամաբանես ինչ ես դու ուզում անես, միանշանակ դու կհասնես քո ուզածին։ Մեզ համար օրինակ շատ կարևոր է Չինաստանի հետ հարաբերությունները, որը այսօրվա դրությամբ գնել Չինաստանը բավականին լուրջ ազդեցություն ուներ մեր այսինքն եւ ներթափանցել էր մեր տնտեսությունը մինչեւ հեղափոխությունը։ Մենք Չինաստանի հետ լրջագույն պրոյեկտներ էինք իրականացնում։ Չինաստանի աջակցությունը յուրաքանչյուր տարի մենք տեսանելի է մերուն։ Հայ-չինական բարեկամության դբրոցը, հիմա հակաչինական պլատֆորմին էլ միացած։ Իհարկե, այսինքն ինչի՞ համար, կարելի է իմանալ։ Ինչ ստացանք։ Միացանք, ինչ ստացանք։ Դրա դիմաց ինչ ստացանք, կարելի է իմանալ։
Պարոն Հարությունյան, մի ոլորտում ամեն ինչ հիանալի է։ Էկոնոմիկայի նախարարը հայտարարեց, որ Հայաստանը շինհրապարակ է դարձել, ներդրումները հորդում են, աշխատատեղերը շատանում։ Ինչ կասեք այս մասին։ Երեկ ես նայում եմ մեր վիճակագրական ծառայության տվյալները, իրանք նախնական տվյալներ հրապարակել են առաջի երամսյակի ՀՆԱ-ի, եւ պետք է ասեմ, որ համադրելի գներով 2021 թվականի ՀՆԱ-ն առաջի երամսյակի ՀՆԱ-ի ցուցանիշը զիջում է 2020 թվականի ՀՆԱ-ի ցուցանիշին 3.3%-ով։ Այսինքն մենք 2021 թվականի առաջի երամսյակում 2020-ի նկատմամբ, ու հաշվի առնելով, որ մարտը դեռևս մարտի վերջից սկսեց պանդեմիան եւ կարելի ասել այդ լոկդաունի խնդիրները, բայց նույնիսկ այդ պայմաններում 20 թվականի ՀՆԱ-ն ավելի մեծ աղ է, քան 21-ին։ Ես երեկ եմ նայել ազգային վիճակագրական ծառայության տվյալները։ Այդ պարագայում, այսինքն 3.3%, այդ պարագայում խոսալ, ես հենց մյուս տվյալները նույնիսկ չեմ ելոզում նայել, այդ պարագայում խոսալ երկնի տնտեսական աճի մասին, սա կրկին անգամ ես կարծում եմ որոշակի պոպուլիզմ է, միգուցե նախընտրական հիմա արդեն, ինձ թվում է պարոն Քերոբյանը նույնիսկ կարող է պատրաստ է, այսինքն եթե անկեղծ լինենք, հրաժարվի իր այդ մտադրությունից, բայց հաշվի առնելով, որ նախընտրական փուլը իհարկե չի անի, դա, եւ ինքը պնդելու է, որ տեսեք ինչքան լավ է եւ այլն եւ այլն։ Ապրիլը ապրիլ նկատմամբ ինչին ինքը հղում է անում, հա, 23%, ուրեմն աճը համեմատած 2020 թվականի ապրիլի հետ, ակնհայտ է, որ դա կլիներ։ Մենք վերջերս պատիվ ունեմ Դաշինքի, ուրեմն նախաձեռնությամբ կազմակերպել ենք կլոր սեղան տնտեսագետների, շատ անվանի մեր Հայաստանի տնտեսագետներ, եւ Վարդան Արամյան մեզ ցույց էր տալիս, որ նույն իրավիճակը աշխարի բոլոր երկրներում է, ինչու՞, որովհետեւ հասարակ մի պարզ պատճառով 2021 թվականի ապրիլը լոկդաուն չկար, 2020 թվականի ապրիլը ամբողջությամբ աշխարհում լոկդաուն էր, եւ որովհետեւ բիզնես չէր աշխատում, ու կարելի ասել բացի սննդարձնաբերությունից եւ այլն եւ այլն։ Այդ պարագաներ ունեք, ինքը շատ ցայտուն մի օրինակ բերեց, Նոր Զելանդիա, եթե չեմ սխալվում, թվերը 40% աճ էին ապահովել, այսինքն եթե համատենք 2021-ի ապրիլը 20-ի նկատմամբ։ Բայց ակնհայտ է, որ դա ուղղակիորեն մի քիչ կարելի կներեք այդ բառը, սա աճպարարություն է։ Դի համատես ոչ թե 20 թվականի ապրիլի հետ, երբ որ կոմոդ տնտեսությունը փակ էր պանդեմիայի պատճառով, այլ գոնե առնվազն դի համատես 19 թվականի հետ։ Նույնիսկ համատես 19 թվականի համադրելի գներով, որովհետև սղաճը նույնպես կես տալիս անհնարություն աճ ցույց տա։ Իսկ եթե մենք համարենք 19-ից 20 ու 20-ից 21-ը սղաճը, հատկապես վերջի սղաճը հաշվի առնելով, մենք տեսնենք, որ մենք տնտեսական անկում ունենք, նույնիսկ եթե համատենք ապրիլը 2021-ի 19 թվականի ապրիլի հետ, ոչ թե 20-ի։ Ակնհայտ է, որ կամ դուք գիտեք ինչ, ասում եմ, թիվը չեմ հիշի, այստեղ 300 քանի տոկոս աճ ունենանք զբոսաշրջության ոլորտում, իհարկե։ Իհարկե, որտեղ եթե դու ապրիլին անցյալ տարվա 0 զբոսաշրջիկ ունեիր, 3 հոգին 300% է, հասկանում եք, չէ՞։ Այսինքն դա ոնց կարելի է ներկայացնել որպես ձեռբերում։ Պարոն Հարությունյան, եթե հստացվի գալ իշխանության, ինչպես եք դուք պատրաստվում, հա, ներդրումներ բերել Հայաստան, գոնե այս ստեղծած իրավիճակից հանելու հետ կապված, որովհետև այսպես ասած այս ավերակների վրա շատ դժվար է լինելու կառավարել։ Տեսեք, ակնհայտ է, որ մենք պատիվ ունենք Դաշինք ունի իր հստակ պատկերացումը այն քայլերի մասով, որոնք անհրաժեշտ են տնտեսության ոլորտում իրականացնելու։ Պարզ է, որ շատ դժվար իրավիճակ է։ Տեսեք, մենք 2020 թվականին գրանցել ենք ավելի քան 7% ՀՆԱ-ի անկում, գրանցել ենք մոտավորապես 22,000 ընկերություններ փակվել են, արտաքին արտադրաշրջանառությունը միջինը 20% նվազել, ընդ որում և ներմուծումը և արտահանումը, նա չի որ արտահանումը մնացել է, ներմուծումը կրճատվել է, երկուսն էլ կրճատվել են, ներդրումները գրեթե զրոյական են։ Ակնհայտ է, որ այս իրավիճակում շատ լուրջ քայլեր պետք է արվի, էլ չեմ ասում, որ մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ, դա անվտանգության ապահովման խնդիրն է։ Յուրաքանչյուր դեպքում բիզնեսին շատ կարևոր է մի բան՝ անվտանգության երաշխիքները։ Արդյոք կա արտաքին սպառնալիք այսօր, վաղը, մյուս օրը, թե չկա։ Մենք հանգիստ կարող ենք աշխատել, թե ոչ։ Մենք արդեն իսկ
բավականին շատ կորցրել ենք, հաշվի առնելով, որ մեծ քանակությամբ ծորեն գալիս էր Արցախից, որ բավականին լուրջ բիզնեսներ, որոնք աշխատում էին Արցախում եւ ստեղծում են նաեւ տնտեսական մուլտիպլիկատիվ էֆեկտ են ստեղծում Հայաստանի համար, դրանք հիմա այնտեղ փակվել են։ Մեր սահմանամերձ գոտում մեր գյուղացիները այլևս չեն կարողանում, տես հիշում ես 2 օր առաջ հիշում ես Սյունիքում հովիվի ձեռից կենթաններին վերցրել են եւ այլն, այսինքն արդեն ակնհայտ է իրենց համար ռիսկերը շատ մեծ են։ Այսինքն պարզը, որ առաջին հերթին ինչ որ մենք պետք է անենք այդ թվում տնտեսությունը կանխատեսելություն ապահովելու համար, դա անվտանգային խնդիրները կարգաբերելն է։ Ունենք դոկտրինը, դոկտրինով կաշխատենք, մենք ամսի 7-ին պատիվ ունեմ դաշինքը պրեզենտացիան անելու իր ծրագրի, այնտեղ մանրամասները կհնչեն բոլոր ոլորտներով։ Ինչ վերաբերում է տնտեսությանը, եթե մենք լուծում ենք անվտանգության երաշխիքների հարցը, ինչ վերաբերում է տնտեսությանը, մենք ունենք հիմնականում մի քանի ուղղություն, որով պետք է աշխատենք։ Ակնհայտ է, որ այս պայմանությամբ մենք հանրային ֆինանսներում ունենք խնդիր։ Հարկաբյուջետային կայունության կայունությունը խաթարված է, եւ շատ կարեւոր է դա վերականգնել։ Ինչպես, իհարկե պետք է հրաժարվել ընդհանրապես ոչ էական, ոչ նպատակային ծախսերից եւ հիմնականում թիրախավոր ենթակառուցվածքների զարգացումը։ Սա որպես աքսիոմա, որտեղ հաստատված է, որ ենթակառուցվածքների վրա ծախսված կապիտալ ծախսերի իրականացրած, այսինքն իրականացումը բերում է մուլտիպլիկատիվ էֆեկտով շատ լուրջ էֆեկտների այլ տնտեսության, այսինքն բոլոր ոլորտներով։ Եթե դու չունես ենթակառուցվածքներ, խոսալ ոլորտային զարգացումներից շատ դժվար է։ Դու պետք է ենթակառուցվածքները սարքես իրականում լավագույններից մեկը, որպեսզի քո մնացած ոլորտները գոնե ունենան բազային հնարավորություն աճելու։ Մենք ամենակարևորը վերափոխելու ենք սպառման աճի վրա հիմնված տնտեսական մոդելը ներդրումների եւ արտադրողականության աճի վրա հիմնված մոդելի։ Տեսեք ինչու՞մն է գաղափարը։ Ես փորձեմ մի քիչ մարդկային լեզվով բացատրեմ, հա։ Հայաստանի տնտեսությունը փոքր է։ Դեմոգրաֆիական խնդիրը լուրջ է։ Հատկապես պատերազմից հետո, եթե չեմ սխալվում, երեկին ես հնչեցրեցին միթի, որ մենակ ապրելին 76,000 մարդ բալանս, այսինքն սալդոյով դուրս են եկել, այսինքն այդքան մարդ ավել դուրս է եկել, քան մտել է, 76,000 հոգի։ Դա նշանակում է, որ առաջիկա մենք ունենալու ենք բավական լուրջ դեմոգրաֆիական խնդիրներ, մարդիկ ուղղակիորեն արտագաղթելու են։ Դա նշանակում է, որ մենք չենք ունենալու այն աշխատուժը, որի հիման վրա դու կարող ես տնտեսական զարգացման աճը, հասկանալի չէ։ Այսինքն լավ, երբ որ դու երաշխիքներ տաս անվտանգության, միգուցե դու կարողանաս կանխես, հա, արտագաղթը, բայց դա մեկը շուկան փոքր է, ակնհայտ է, որ մեր տնտեսությունը պետք է ուղղված լինի արտանման վրա, այսինքն մենք չենք կարող ներքին շուկայի ռեսուրսների հիման վրա լուրջ տնտեսական զարգացումներ ունենալ։ Ինչպես անենք, որ մեր արտանման վրա միտված, այսինքն տնտեսությունը լինի մրցունակ դրսում։ Շատ պարս, այսինքն մրցունակությունը բարձրացնելու համար մեզ պետք է ուղղակիորեն շեշտադրել արտադրողականության աճը։ Ունենք, ենթադրենք, 2 միլիոն աշխատող, հա, աշխատուժ։ Այդ 2 միլիոնը, եթե այսօր տալիս են միջինում, հա, $6 արժեք արտադրողականություն, պետք է մենք ձգտենք նա, որ իրանք տան վաղը մյուսօր $12, $20 հասցնենք, 10 անգամ մեծացնենք։ Այդ ժամանակ ձեր տնտեսությունը ուղղակիորեն առանց փոփոխության բազայի, բայց արտադրողականության մեծացման մեծանումը առնվազն 10 անգամ։ Այդ պարագայում դուք կարողանում եք շատ հեշտ, ես նկատեմ պետությունը շատ հեշտ գեներացնել եկամուտներ, ավելացնել եկամուտներ, նույնիսկ գնալով հարկային բազայի նվազեցմանը կամ հարկային բերի նվազեցմանը, որտեղ արդեն մեծ չափից է վերցնում, հա, այսինքն դու կարաս 20, ու միջին ասեմ, ենթադրենք 20% փոխարեն, շահութարկից 18% փոխարեն, սարկես 15% կամ 13%, բայց աբսոլյուտ թվերով վերցնես ավելի շատ, որը կբավարարի պետական ծառայությունների մատուցման, բանակաշինության, սոցիալական խնդիրների լուծման, թոշակների բարձրացման եւ այլն եւ այլն ամենի չվրա։ Ակնհայտ է, որ այդ պարագայում, երբ որ դուք այսինքն արտադրողականությունը բերում է ձեր ինքնարժեքի նվազեցմանը ձեր ապրանքի, ձեր ապրանքը դառնում է ավելի մրցունակ։ Այդ մրցունակության հիման վրա կամ դուք կարող եք դա գինի իջացնել եւ դառնալ, այսինքն ավելի գրավիչ լինեք արտաքին սպառողի համար, կամ դուք կարող եք մեծացնել ձեր շահույթի կշիռը ձեր գնի մեջ եւ այդ շահույթը ներդնեք համապատասխան ձեր բիզնեսի զարգացման մեջ։ Հիմա պետության դերը լինելու է աջակցել այս process-ին։ Ինչպես անել, որ աջակցել։ Դա նշանակում է մեր ընկերությունների տեխնիկական վերազինում։ Դրա սուբսիդավորման, ֆինանսավորման այդ ծրագրերը, այսինքն ժամանակակից սարքավորումների ներմուծման հետ կապված, այսինքն խնդիրների կարգավորում։ Ֆինանսական միջոցների հասանելիության բարձրացում։
Մարդկային կապիտալի զարգացման վրա շատ լուրջ ուշադրություն է պետք դարձնել։ Իդեպ այսօր ազգային ժողովի ամբիոնից նաև Ռազորհաբյանը հայտարարեց, որ գյուղապետերը սկսել են շատ ակտիվ սուբսիդավորումներ իրականացնել։ Սա ընտրակաշարքի ձև է, պարոն Հարությունյան, այս փուլը։ Կարող է, բայց ես հիմա դրա մասին չեմ խոսում։ Մեր ասած սուբսիդավորը ընդհանրապես կապ չունի ընտրությունների հետ, հա, ես ավելի շատ տնտեսական քաղաքականության մեջ պատկերացնում եմ ասա։ Մարդկային կապիտալը սա կանդրադառնա, բայց մարդկային կապիտալի զարգացման լուրջ գործիքակազմ պետք է ունենաս։ Քո աշխատուժը պետք լինի դառնա էլ ավելի որակյալ, բայց ցավոք սրտի այս պրոցեսը մի տարվա պրոցես չէ, երկու տարվա պրոցես չի։ Մենք ուզած պետք է սկսենք մանկապարտեզի դաստիարակությունից փոխելով վերաիմաստավորելով երեխաների ուսման հնարավորությունը, վերջացրած մինչև այսինքն համալսարան եւ հետհամալսարանային, այսինքն ուսում կամ գործանակություն, այս ամեն ինչը բերելու են նրան, որ դուք ստանաք մի տնտեսական համակարգ, որտեղ արտադրողականությունը, ոնց որ Ճապոնիայում է, որպես ոնց որ կարիմա, դառնա ինքնանպատակ արտադրողականության բարձրացում, հասկանում եք, ու յուրաքանչյուր բիզնես, որը իրա մոտ ինչ-որ մի բան արտադրում, ամեն օր պետք է մտածի ոնց անի, որ էլ ավելի լավացնի, ավելի արդյունավետ դարձնի իր արտադրանքը, որպեսզի կարողանա վաճառի։ Բիզնեսմենները կարող են հարցնել, լավ, մենք արտադրեցինք, միգուցե այսօր արտադրում ենք 10 հատ, վաղը ձեր ասած ճանապարհով արտադրում ենք 1000 հատ, որտեղ իրացնեմ։ Այստեղ նույնպես պետության դերակատարումը կա։ Արտահանման շուկաների հասանելիությունը ապահովելու, կապեր ստեղծելու, մասնագիտական կառույցներ ստեղծելու, որպեսզի կարողանան այդ ամեն ինչը օգնեն, աջակցեն, որպեսզի բիզնեսը անի։ Այս ամեն ինչը հստակ նկարագրված է մեր ծրագրում։ Իհարկե, այն մինչև վերջին մանրամասը գրած չի, բայց տնտեսագետը կամ քիչ թե շատ հասկացող մարդը, որ կարդում է, բիզնեսմենը ինքը հասկանում է մենք ինչ ենք ուզում ասել։ Այս ամեն ինչը հնարավորություն է տալու մեզ էլ ավելի, ոչ թե էլ ավելի, այլ ապահովել այն հիմքերը, որոնք հնարավորություն կտան կտրուկ, այն որ Նիկոլա ասում է, չէ՞, տնտեսական հեղափոխություն, հա, ու տենց էլ չհասկացավ դա ինչ է ասնա, իրականում մենք հնարավորություն կունենանք սրանով կտրուկ աճ ունենալ մեր տնտեսությունում։ Մենք պետք է հարկային ոլորտում լինենք շատ պարզ, թափանցիկ եւ հասկանալի կանոնների, այսինքն ջատագովը եւ այդ կանոնները սահմանողը։ Ընդ որում այդ կանոնները, որ մենք պետք է ֆիքսենք, տեսանելի հեռանկարում չպետք է փոփոխվեն։ Բիզնեսը պետք է հասկանա, որ գիտեք ինչ կա, 5 տարի սենց է աշխատել։ Ենթադրեք, առաջ կա 5 տարի պայմանավորում ենք, բան չենք փոխում։ Всё, ինքը գիտի ոնց աշխատի, իր համար կանխատեսելիություն է։ Հասկանում եք, դա շատ կարևոր է։ Ներդրումների տեսանկյունից կներեք, սա էլ ասա։ Ներդրումների տեսանկյունից մարդկանց մոտ տպավորությունն է, որ եթե դու ներդրումային միջավայրը բարելավես, ընդ որում չեն էլ հասկանում այդ ինչա նշանակում, որը շատ կարևոր է եւ անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է, հա, ներդրումներ գրելու։ Եթե դու ներդրումային միջավայր գրավես, թվում է թե ներդրողները կգան։ Հիշու՞մ եք Նիկոլ Փաշինյանն ասում էր, ներդրողները կանգնած են, հասա դրա։ Մենք էլ համանրական դատարաններ խանգարում են։ Հա, էլ էս էին խանգարում, պլախոմ ու տանցորը գիտեք, հա։ Այսինքն այդ ամեն ինչը ոտենց կլինի, ինքը իրանով, հա, ոտենց կստացվի, ոտենց բան չկա։ Ուրեմն ես ձեզ ասեմ, մի անգամ նույնիսկ քննարկում է եղել դեռևս 2018-ին, ինքը հավաքել էր գործարարներ, ես այն ժամանակ ասացի, լսեք, ամենակարևոր խնդիրը դուք հասկացեք, Հայաստանը գլոբալ մրցակցության մեջ է, ոչ թե ներսում։ Գլոբալ մրցակցության մեջ, ո՞վ բացատրեմ ինչու, ներդրողների հետևից ворսը բոլորն են անում, բոլոր երկրները։ Ուրեմն դու այնքան պետք է ճարպի կլնես, հա, կներեք այդ բառը համար, այնքան խելոք կլնես ու այնքան լավ պայմաններ առաջարկես, որ այդ ներդրողը կոմոդ գա, ոչ թե գնա ենթադրենք Վրաստան, ոչ թե գնա ենթադրենք Սերբիա, Սլովակիա եւ այլն, Չինաստան, Ինդոնեզիա եւ այլն։ Գիտեք, սա աշխարհը ընկած է նույն ներդրողների հետևից։ Բոլորը ворսում են նույն ներդրողներին։ Հիմա դու ելես ворսում, դու գլոբալ աշխարհում մրցունակության մեջ ես։ Թվում է թե դու Բրազիլիայից չես մրցում, հերոյան ստաց, ոչ, այտենց չի։ Ու դրա համար դու յուրաքանչյուր ներդրողի համար աշխատանք պետք է իրականացնես։ Երբ որ արտգործ նախարարությունում ստեղծվել էր իմ պաշտոնը, տնտեսական հարաբերությունը, չի, գաղափարը ես դրա մեջ էր, մենք դեսպաններին դիվանագիտական, կներեք, տնտեսական դիվանագիտության միջոցով փորձում ենք օգտագործել մեր դեսպանները, որպեսզի տեղում աշխատեն ներդրողների հետ։ Հաշվի առնելով, որ ֆինանսական հնարավորությունները սակավ են, մենք չենք կարող յուրաքանչյուր երկրում ունենալ տնտեսական ներկայացուցիչ, մենք մեր դեսպաններին փորձում ենք ճանաչել, որ տնտեսագետ չեն եւ չունեն տնտեսագետ իրենց աշխատակազմում, բայց ես փորձում եմ մաչելի ձևով բացատրել ինչ է պետք անել, ոնց ձևավորել ցանց, ոնց ձևավորել հարաբերություններ, ինչ խոսալ ներդրողի հետ, ինչ ասել ներդրողին, որ գա, ինչ ներկայացնել եւ այլն։ Հասկանեք,
սա լուրջ աշխատանք է, որ պետք է տարվի միջավայրով միայն, ոչ մի բան չի ստացվում։ Պարոն Հարությունյան, այս օրերին ընտրաշավը շարունակվում է եւ մնացել է ընդամենը 2 շաբաթ։ Արդյոք շարքային քաղաքացուն ընտրողին պատիվ ունենա կարողացել է, այսպես ասած, ներկայացնել գոնե այն ամենակարևորը, ինչի համար իրենք պետք է գան եւ ընտրեն պատիվ ունեմ դաշինքին։ Մենք իհարկե հաշվի առնելով այն ցավոք սրտի կար ժամանակահատվածը, սա ստանդարտ իրավիճակ չէ։ Եվ շատ դեպքերում նույնիսկ մարդիկ ոչ թե ուզում են լսեն քո ծրագրային ոչ մեկ չի կարծում այդ ծրագրերը։ Տնտեսություն, հատկապես, չգիտեմ, այնտեղ մշակույթ, բնապահպանություն, նույնիսկ հիմա դա չի գյուղատնտեսություն, որը ընդհանրապես գերատեսչություն են ունենում։ Հա, հիմա շատ կարևոր է մարդիկ ուզում են լսեն իրենց սեփական ավատանքության խնդիրների երաշխավորումը, ինչպես ես դու իրականացնելու։ Բայց ինչ արեց պատիվ ունեմ դաշինքը, պատիվ ունեմ դաշինքի վարչապետ տեկնացու Արտուր Վանեցյանի գլխավորությամբ խմբեր գնացին, անգլերեն կոչվում է fact finding missions, այսինքն գնացին խմբեր տարբեր մարզերով, իրանք դե բոլոր մարզերով ֆրացին, հանդիպեցին քաղաքացիների հետ լսելու համար իրենց հոգսերը։ Գիտեք, շատ դեպքերում միգուցե Երևանում նստած քեզ թվում է, որ դու պատկերացնում ես բոլորի հոգսերը, որտեղ գրեթե դա պետք է նույնը լինեն եւ այլն, բայց շատ հնարավոր է այդպես չէ։ Եվ այս շրջագայությունը մարզային այցելությունները հնարավորություն տվեց ժողովրդին խոսալ պարոն Վանեցյանի հետ եւ մեր թիմի հետ, որը գնացել էր, եւ ներկայացնել իրանք ինչ են ակնկալում, ինչ են սպասում, ինչ են ուզում։ Գոնե շատ կար ժամանակահատվածում, առաջիկա, ոնց որ ասում են, տեսանել հեռանկարում ինչ են ուզում։ Դրա հիման վրա մենք մեր ծրագիրը մշակեցինք, դրա հիման վրա մենք մեր առաջարկությունը ներկայացրեցինք։ Պարզ է, որ ամսի 7-ից մինչև 18-ը պաստորեն, չէ՞, 19-ը ոչ, բան, լրության օրը, ամսի 7-ից 18-ը ընկած ժամանակահատված, այդ 11 օրը շատ քիչ են, որովհետև դու կարողանաս բոլոր քաղաքացիներին բացատրես, չէ՞, բայց մենք մաքսիմալը կանենք։ Մենք մաքսիմալը կանենք, որովհետև ներկայացնենք այն, ինչ որ մենք առաջարկում ենք, այն մեր բոլոր պատկերացումները, որոնք ուղված են, միտված են այս խնդիրների կարգաբերմանը, որ մենք այս պայմանությամբ ունենք։ Սերժ Սարգսյանն ասում էր, որ ամոթ է այս իրավիճակում աղմկելու հանրահավաքներ անելը, իսկ այս տարբերակը որքանով արդյունավետ եղավ, հա, Քարոզ Արշավի։ Նու Քարոզ Արշավը մեր մոտ չի ավարտվել, մենք որևէս հետ շարունակելու ենք, բայց ես կարծում եմ, գիտեք ինչ, հա, մեր քաղաքացիների մոտ, հատկապես օրինակ Սյունիքի ժողովրդի մոտ կամ Գեղարքունիքի ժողովրդի մոտ ինչ թվում է, այս պայդրությամբ կա, այսպես կոչված, անտեսված լինելու խնդիր, այսինքն իրանց թվում է, որ իրանք անտեսված են, իրոք անտեսված են, այսինքն ադրբեջանցու հետ խնդիրները իրանք սեփական ուժերով են լուծում, իրանց տնտեսական խնդիրները, առօրյա խնդիրները իրանք սեփական ուժով են, իրանք իրանցով են լուծում։ Պետությունը, որպես այդպեսի, ես շատ վստահ եմ, մեր քաղաքացիները չեն նկատում։ Դրա մասին վկայում նաև այն շուտ կատարվում է Երևանի փողոցներում։ Այդ պետության բացակայությունն է։ Դա պետության բացակայությունն է։ Մարդիկ գիտեն, որ պետություն չկա, որ ոստիկանությունը, չգիտեմ, ինչով է զբաղված, ընդդիմադիրներին բռնելով կամ ասենք թե ընդդիմադիր, այսինքն գործիչների նկատմամբ ինչ որ հետապնդումներ իրականացնելով։ Սա դրա մասին է, այսինքն պետության, պետական, պետության, պետական ու ձեռքը ուժեղ մարդիկ չեն տեսնում։ Հիմա այդ երբ որ դու գնում ես իրանց հետ խոսում ես, ինքը ամենայն դեպս գոնե հասկանում որ լավ մարդ եկա, որին կարածար բան ասես, որը լսեց ինչ ես դու, որը աչքերի մեջ հասկացավ, հասկացավ քեզ ինչ ես ուզում։ Ու վստահությունը ներշնչում որ կանեն ինչ որ քեզ պետքա։ Ամենայն դեպս իր փորձառությունը, իր գիտելիքները, իր այնուր ասում ազնիվ աչքերը նույնպես ցույց են տալիս, որ ինքը կանի ինչ որ ինքը քեզ խոսքա տալի։ Էսա տարբերակը իրականում, այո, այս ծանր վիճակում, այս բարոյական լարված, չգիտեմ, ճնշված վիճակում ընտրական քարոշություն բան շատ դժվար է անել։ Շատ դժվար է, մենք երբ որ մեր տղաների հետ խոսում ենք, նույնիսկ չենք հասկանում, էլ այսինքն այս վիճակում ընտրություն է, բայց հիմա ի՞նչ անենք, որ այս մարդը ընդհանրապես պատիվ չունի, ընդհանրապես արժանապատվություն չունի։ Նույնիսկ այս երեխաներից հետո պիտի գիտեք ինչ կա, որոշ երկրներում կարող իրանք իրանց խփեին, էլ գնդակարին, իրանք իրանց, հա, ինքնասպան լինեին, որտեվ sense բան չի կարելի թույլ տալ։ Բայց չէ, մարդիկ նորմալ են։ Սրա լուծման ձև ընտրությունները մեր պատկերացումով դա ցիվիլ տարբերակն է, ինչ որ մի փոփոխություն մցնելու, որպեսզի մեր ժողովրդի մոտ հույս առաջանա։ Հունիսի 21-ին երկիրը իր բնականոն հունին կվերադառնա, թե ոչ, պարոն։ Ես հույսով եմ, նույնիսկ վստահ եմ,
ես վստահ եմ, որ ընդդիմադիր ուժերը կհաջողեն։ Ընդդիմադիր ուժերը, այսինքն կոալիցիա եք տեսնում։ Մենք չենք բացառել երբեք կոալիցիան, մենք դրամասին բացել խոսացել ենք, ընտրությունից հետո ես կարծում եմ կոալիցիաների ձևավորման փուլ ալնելու երկի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։